հայրենակիցներ։ Մենք դուրս ենք եկել պայքարի հանուն Հայաստանի, հանուն Արցախի, հանուն մեր ժողովրդի։ Ես այստեղից հիմա խոսում եմ ոչ թե որպես պատգամավոր, այլ խոսում եմ որպես մայր, որպես երկու երեխաների մայր, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ես մեկն եմ ձեզանից, ով կորցրել է հանգիստը։ Սիրտս տանջվում է, երբ տեսնում եմ, թե ինչպես է մեր երկիրը մատաղացու գարան նման դրվել, հայտնվել թուրք-ադրբեջանական օրակարգի զոհասեղանին։ Հայ ժողովուրդը և մեր երկիրը դավաճանվել են, ստի ու կեղծիքի զոհ են դարձել։ Սրանք իշխանության եկան մեր պատմությունը, մեր հերոսներին կեղծելով։ Խոսում էին թալանից, բայց այնպիսի թալանի ենթարկեցին Հայաստանն ու Արցախը, ինչպիսին, որ հայ ժողովուրդը երեղբի մոնղոլ թաթարական արշավանքների ու Օսմանյան կայսրության ժամանակ է տեսել։ Նիկոլ Փաշինյանը տապալեց Ղարաբաղյան հակամարտության բանակցությունները, Հայաստանին ու Արցախին մենակ թողեց մեր թշնամիների դեմ, հնարավորություն տվեց Թուրքիային և Ադրբեջանին հարձակվել, 44 օրյա պատերազմը ու դրա արդյունքները դավաճանության, հիմարության, դիլետանտության համադրություն էին։ Արդեն կան հաշվարկներ, թե որքան վնաս է տվել Նիկոլը մեր երկրին։ Խոսքը միայն մարդկային կյանքերի ու տարածքների մասին չէ։ Ֆինանսական լեզվով եթե ասենք, ապա խոսվում է ավելի քան 100 միլիարդ դոլարի մասին։ Ժողովուրդ ջան, պատկերացնում եք, թալանից խոսողները մեր ժողովրդից թալանել են 100 միլիարդ դոլարից ավելի։ Կրկնում եմ, 100 միլիարդ դոլար։ Արցախում հայկական կողմը կորցրել է 118 համայնք, քաղաքներ և գյուղեր։ Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով Արցախի կորցված տարածքներում իրականացված բոլոր ծրագրերի համար ծախսվել է շուրջ 35 միլիարդ դրամ։ Պատերազմի օրերին հիմնադրամի միջոցներից ռազմական ծախսերի անվան տակ անհետացել է 100 միլիոն դոլար։ Մեր կորուստները նյութական և հոգևոր ոլորտից են, էլ չհաշված ապագայի կորուստները, որ սրանց պատճառով ենք ունենալու։ Այս ամենի հանրագումարը 100 միլիարդ դոլար է, կրկնում եմ, 100 միլիարդ դոլար, ամենահամեստ հաշվարկներով։ Ահա սա է թալանը, սրանք հայ ժողովրդին թալանեցին ու հիմա էլ ուզում են մնացածը հանձնել, որպիսի փրկեն իրենց կաշիները կեղծ խաղասիրական քարոզի ներքո, թույլ ենք տալու։ Եվ ուրեմն, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ։ Եվ վերջում, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ տեղեկացնել վաղվա մեր միջոցառման մասին։ Ինչպես գիտեք, վաղը երեխաների պաշտպանության օրն է, հունիսի 1-ը, և մենք կանանցով որոշել ենք երեխաների հետ միասին փոքրիկ քայլերտ իրականացնել, տեղի կունենա նաև հետաքրքիր միջոցառումներ, եթե հայրիկները ցանկություն ունեն, կարող են իրենք էլ իրենց երեխաների հետ մասնակցել, խնդրեմ, հրավիրում ենք ձեզ բոլորին, վաղը, ժամը 17:00-ին, եկեք այստեղ Ֆրանսիայի հրապարակ և մենք միասին իրականացնենք մեր հետաքրքիր միջոցառումներն ու երթը։ Եվ վերջում, սիրելի հայրենակիցներ, առանց Նիկոլ Հայաստան, մենք մեր երեխաներին պարտավոր ենք ժառանգել առանց Նիկոլ Հայաստան։ Շնորհակալություն։